Ներկայացված նախագծով փոփոխություններ եւ լրացումներ են կատարվում կառավարության 1998 թվականի դեկտեմբերի 25-ի թիվ 821 որոշմամբ հաստատված Հայաստանի Հանրապետությունում անձնագրային համակարգի կանոնադրության մեջ։ Նախագծի նպատակն է հին նմուշի անձնագրեր տրամադրելու գործընթացը սահմանող իրավակարգավորումները համապատասխանեցնել ՀՀ քաղաքացու անձնագրի մասին եւ նույնականացման քարտերի մասին օրենքների։ Առաջարկվող փոփոխությունները կվերացնեն ժամանակի ընթացքում իրավակիրար ոլորտում առաջ եկած խնդիրները, ինչպես նաև կհստակեցնեն անձնագրերի տրամադրման ընթացքում իրականացվող վարչարարությունը։ Նախագիծը հավանության է արժանացել Պետաիրավական նախարարական կոմիտեում, խնդրում եմ հաստատել։ Հարցեր, առարկություններ զեկուցողին չկա, շնորհակալություն։